Արգելի պարոն Բաբան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ես ինչքան հնարավոր է հետևել եմ ձեր քարոզարշավի նախընտրական շրջանում եւ ափսոսում եմ, որ ձեր քաղաքական ոչախ տարեց խորհրդարան մտնելու համար հարաժեշտ արգելքը եւ այսօր հանդիպումը նախաձեռնել եմ լսելու ձեր տեսակետները հետագա քաղաքական process-ների մասին եւ նաեւ այն մասին, թե ինչպես կարող ենք մենք ինչ ֆորմատներ ենք հնարավոր տեսնում, որպեսզի արտախորհրդանական ընդդիմությունը, այդ թվում դուք եւ կառավարությունը փոխադարձաբար ավելի լսելի լինի համար եւ ինչպիսի հնարավորություններ տեսնում ես ասում։ Շնորհակալ եմ առաջ հերթին բոլորի շնորհավորում եմ ձեր գուսակցության մտով։ Իրոք մեզ պատասխանության տակ եք մտել եւ հապական պետք է կառուցել եւ Հայաստանը մեծ հույս էր ապահում ձեր վրա, որ զարգացում ապահովել պաշտպանված լինենք եւ ես իմ կողմից եւս ներկուսակցությունների շնորհավորել եմ, որտեվ պետք է կարողանանք համախմբեք այս ամեն վիճակը եւ դրան պիտի գնանք ապագան, դա պահանջում մեզանից, բոլորը իմ կարծիքով իրանց ամբիցիա պետք է ցած դնեն ու փորձեն համագործակցել հանուն մեր պետության, հանուն մեր ապագային։ Իմ կարծիքն է, որ ներքին կայունությունը մեծ խնդիրներ ավելացելու, եթե բոլորս գիտակցենք ու հասկանանք, որ մեր պետության շահը գերադասենք ամեն ինչից բարձր, սա առաջին է։ Երկրորդը, մեր տեսակետը, մենք ամբողջ քաղաքական այս պրոցեսի մեջ ներկայացրել ենք քաղաքական, ասենք, ֆունդամենտալ են խնդիրները, ես կփորձեի ձեզ նշել, որ օրենսդրությունը, սահմանադրություն եւ օրենսդրություն դա հիմքն է։ Այս ամբողջ վարիվերումները իմիս կարծիքով եւ մեր թիմի դա գալիս է օրենսդրական բազայի անկատարելության, երկիմաստության, երիմաստության, սա լուրջ խնդրա եւ իմ խնդրանքս, որ հետագայում դրան շատ լուրջ ուշադրություն դարձնեք, պետք է մենք պետությունը հզորացնենք այդ ձեւ, որ մարդիրա ամբողջ դրական լիսկերը կարողանա ներդնել իրան, ոչ մի խոչը դոչ չլինի, չալիքը բոլորից մոտ էլ կա սահմանափակ օրենքներով, օրենսդրական ակտերով, որ չի լինի։ Սա կասեի եւ ուրախ եմ, նորից եմ ասում, անկեղծ, որ որոց է կապ չունի, մենք ինչ տոկոս ենք ստացել, ինչ ա եղել, ոնց ա եղել, ժողովրդը որոշում, ես բազմից ասել եմ, որ այդ ձև են ճիշտ գտել, այդ ձևը այդ ուղղությամբ են տեսել իրանց ապագան, գնացել են այդ ուղղությամբ, դա պետք է բոլորս ողջունենք, այլ որոշ ոչ թե մտածենք, այլ փորձենք ինչքանով կարող ենք օգտակար լինենք այդ ամբողջ process-ին,